կերծրվես, տնակի մեջ, տղեց մի տարի դանել է։ Հա, տղեց մի տարի դանել է, ընդեղ կերսանցս տունը ֆոնդի տներ եղել։ Առաջվա ֆոնդի տներ։ Մի տունը բրվել է։ Բրված է, նրիվ իրանք է կաբրին վիշկի տակը տնակի մեջ։ Կերսանք։ Կերսարսը, կերսուրսը, իրանքի շրակարով հիվան մեծ մարդիկ են նպես տնակի մեջ։ Էլ ոչ կաբրին։ Հա, ավելի ստորից, ավելի պետար։ Մեր էլի մի քիչ լավ է։ Հոմիկի լավը ոն արսակ խոնավությունից կայտայվել է։ Հոմավությունից լավի տեատոշակն էլ քանդել եմ, առաջ օրը հանել էի սաղ պան էր։ Իս կատոսի համար էք տարի, հա։ Հա, սաղ տունը ամբողջ նեսիր, սուստե աննեսներ է, նույն է դեղ, ամբողջ տունը։ Վաղկենով շատ ուժեղ կենը, մենք ստեղ կաշենք սաղ։ Ինքը արդեն շատ իս դուս է եկել։ Լավի, դե հա, սաղ, ինստեղ հեշտան չէ, հեշտան չեն կրնալ տալ։ Տեղի վրա է շորերը, նամ շատ օկնան է մեր թկահատնելու, սաղ նամ շատ է։ Նույն են էսնեն, էստեղ, հա, տղես ու աղջիկը ստեղ կնի, նույն սենք 26-25 տարեկան նույն սենակի մեջ։ Դրանար հնարավորություն չկա ամուսնացն ես, ստեղ ինչ աղ երեխ աստեղ հնարավորություն, նույն ես տեղը, ստեղ ավելի վատ։ Դա ստեղ տղես կնի ստեղ աղջիկս։ Ժեշտեղ բաներ վեջա, ստեղ նույն վիճակն է ստեղ։ Ան ստեղ սաղ չուրսվես լրիվ, կիսից է լրիվ չուր։ Հիմա բաց եմ սաղ ես երկու բանն է լրիվ նվշած։ Տեղերի վրա տա թողամ գորա գույնա հակնին երեխեքը դուրս գելին, դե ամոտ է իշկան կուզի անինամ շատ զոդը։ Ես երկու սենյակն է, այս տողին է։ 26 տարի էսպես իշկան կրնացել է, ամուսինը սարկել է, բայց դա հնարավոր չէ, սա խոնավությունից էլ չի եղնի։ Այդպես անտատ դրած է, տեղ կերտամ տնեմ գորկ ու կամ հանգարց երեխու, իրա դոշակն եմ քանդե, սաղ ճուր։ Դուք էլ երկրաշարժին բնակարանի փոխադուցման… Չէ, հեշտ մի բան, կերսանքս չեն ստացել, մենք էլ դեմվախ դիտվրծական եմ ժաշկից, հետո եմ նշանվե, ու ստեղ ենք եկե, ինքն է ոչ է տեր եղե, կերսաշակարով հիվան տնի չի կրնա ելնի, կիսուրս է ոչ։ Ես չկանի մացա, իրանք հերտագրված են եղ երկրաշարից։ Հա, գնաց էլ են որ յանև էդ վաղտը դիրանց տուն հողամաս տար, որ կերսարս տուն սարկեր, էս տանի մոտներ, պիտուշոքի։ Երկրաշարից առաջ։ Հա, դիրանց տունն որ այդպես վիճակի է, լուսամուտները կետնի տագներ։ Ինքն էպես հիվանդացավ էլ չկրնացավ, որ ցարկեց, ոչ տեր եղավ, նույն տոմիգի, նույն էսպես վիճակից ավելի պետար է, հենց վիշկի տալն է իրանց տնավոր։ Այսն անհույս, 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 աննպատակ, մենք սպես 26 տարի, դա ստեղ 27 տարի արդեն կավրկ։ Ստեղ է ինչ երեխա, փոքր երեխա։ Չեք վաճառել։ Չէ, պես հեշտ մի ոչ սեպականություն ունենք, ոչ բնակարան են կործել, ոչ է վաճառել, ոչ է ոչ մի բան, սեպական չունենք։ Աստեղ եկել ենք, ստեղ գրանցվել ենք, ուսպես ջրի վարձ, լուսի վարձ, ամեն ինչը մեր անունով է, մենք էլ ստեղ ապրենք։ Դեպի ծրագիրն էլ ավարտված է համար է, բայց մոտապես 2000-ի չափ նման պայմաններում ապրող ընտանիք։ Հա, կարող է մեզնից ավելի վատ կա, բայց դեռ մեծ տղա աղջիկ, կուզեմ տղուս ամուսնացնեմ, բայց դեռ ինչ չբերես, դեռ հնարավոր չէ։ Աստեղ համ երեխեն կհիվանդանա, համ աղջիկը ստեղ կընծնել, չի եղնի։ Հոնավությունից դա սաղ տոկիրը պոգվել էր, նույնիսկ լուստը պանը սաղ ես եմ, իմ սեպական իշկան, որ կրնացել եմ, կպցել եմ, սաղ խոնավությունից տունը համարյա պաժարից էր, մենք պրգի, որ լրիվ խոնավ է, տոկիրը սաղ ճարի մեջից դեղ գիշնի չուրը հնարավոր չէ, էլ արդեն մի անգամ ծատել էինք շիվր պան, բայց էլ հեմոր ելնին կայնին փոխելու էրնին, սիկսպես պոգվի իրանքի հետը կգնին կրիշ-կրիշ վապշե չեն կրնա երնի, սաղ լրիվ պան։ Չաշված առնետներն, որ ամեն մեկը, ընդեղ կուզեք կելեք ծուստան, դե բիտոն ինչ խեն, սաղ կրծել է։